Սաղմոս ասացություններով։ Վարչապետը նշեց, որ հայ ժողովուրդը հիմա արդեն քայլում է Աստծո ճանապարհով եւ նրա խոսքով խաղաղության ճանապարհը հենց այն ճանապարհն է, որով եւ առաջնորդում է Աստված։ Հեշտ չի գնալ, իհարկե հեշտ չի գնալ այդ ճանապարհով։ Բայց նաև մեր Տեր եւ ուսուցիչ Հիսուս Քրիստոսը ասում է. «Մտեք նեղ դռնով, որովհետեւ ինչքան լայն են դռները, այդ լայն դռները տանում են դեպի կործանում, որքան նեղ է դուռը, այդ նեղ դռնով մտնելը տանում է դեպի փրկություն»։ Վարչապետը ելույթն ավարտեց 31-րդ Սաղմոսով։ Ուրախ եղէք եւ ցնծացէք Տիրոջով, ով արդարներ, պարծեցէք բոլորդ, որ ուղիղ եք սրտով։ Շնորհակալ եմ շատ։ Տիգրան Հովակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։